Bare ves ovori im generins giten ovelch giti asem vor yes Yevanem aprum em Milan khagakum Italiayum u Milana ve Rusya epikentronna uzman mikich zrutsam mer վիճակից այն ինչ որ ապրում ենք մենք այսօր ասեմ որ բժիշկ չեմ մասնագիտությամ բժշկության հետ կապ չունեմ բայց ականատեսի աչքերով պատմեմ ձեզ այն ինչ որ ստեղ է կատարվում ուրեմն ամեն ինչ սկսվեց մոտ մի ամիս առաջ կոդոնյո քաղաքից որը լոմբարդիայի մի փոքրիկ քաղաք է այնտեղ գրանցվեց առաջին դեպքը կոչվում է պացիենտ առաջին, որը վարակել էր իր կնոջը, հետո գնացել էր բար, վարակել էր ընկերներին, բարի հաճախորդներին եւ այլն, իրանք էլ իրենց հերթին վարակել էին մնացածներին, բայց հետո պարզեց, որ 0 պացիենտին չէին գտնում, այդ 0 պացիենտը եկել էր Գերմանիայից։ Հիմա ես որ կոմենտներ եմ գրում, ասում եմ պանիկա է սանում, ընդամենը 4 հոգի կա Հայաստանում։ Ուզում եմ ասեմ, որ այստեղ սկսվել ամեն ինչ մի հոգուց։ Քիչ-քիչ սկսեցին փակել Կոդոնյո քաղաքը, դարձավ կարմիր գիծ, այսինքն այդտեղից մարդիկ չէին կարող դուրս գալ, հետո տարածվեց Միլանում, Բերգամոմ, մի խոսքով ամբողջ Իտալիայով կան վարակներ, իհարկե Լոմբարդիայում ամենաշատ վարակվածների թիվն է։ Ասեմ նաև, որ Լոմբարդիայում գտնվում է բժշկական հաստատությունները ամենա լավ վորակյալ հիվանդանոցները գտնվում են հենց Լոմբարդիայում, բայց էլի այս վերջին օրերին տեսնում ենք, որ արդեն ոնց որ էլ չեն ձգում, որովհետև բժիշկներ աշխատում են առանց հերթափոխի, բժքուրեր աշխատում են առանց հերթափոխի, արդեն շատ հոգնած են, ապարատներ էլ չեն հերիքում, շնչառական ապարատները։ Ու գնալով դժվարանում է վիճակը։ Այսօր ասեցին, որ վարակվածների թիվը 12,000-ից անց է ու ամեն օր ավելանում է։ Երեկվա հաշվարկից մենակ այսօր վարակվել է 2,000 հոգի։ Ասեմ, նորից եմ ասում, ես բժիշկ չեմ, ասում ամեն ինչ, որ մեզ են ասում, վարակվածների 3 տիպ կա, առաջինը, երբ որ վարակված է ու չի գիտի, որ ինքը վարակված է, բայց վարակում է կողքերին, երկրորդ տիպը, որ հիվանդության ախտանշաններ ունի հազ, տաքություն, որոշ դեպքերում նաև կխացավ, և երրորդ տիպը, որ արդեն թոքաբորբա լինում ու բժիշկների ասելով այնպիսի թոքաբորբա, որ թոքերի ամենա ներքին հյուսվածքներն է վերցնում, ոչ մի անտիբիոտիկ չկա դրան, այսինքն օրգանիզմը ինքը պիտի հաղթահարի այդ պրոցեսը։ Այդ երրորդ դեպքում, երբ որ արդեն թոքաբորբա լինում, մարդ չի կարողանում շնչի ու պիտի միացնեն արհեստական շնչառության, իսկ դրա համար պետք է մեքենաներ։ Լոմբարդիայում շատ կան այդ մեքենաներից, հազարավոր, հիմա Չինաստանից նորից պիտի գան, էլի հազարավոր մեքենաներ, բայց անընդհատ ասում են, որ էլի չի հերիքում ու չի հերիք, այս տեմպերով, որ շարունակվի վիրուսը, շատ հավանական է, որ այդպիսի դեկրետ կա, այդպիսի օրենք կա, որ բժիշկը ինքը որոշի, ում կյանքը փրկի, այսինքն ըստ տարիքի, ըստ այն հանգամանքի, ով ավելի մեծ շանս ունի փրկվելու։ Այսպես տարածվեց, որովհետև անդադ հորդորում էին մարդկանց տնից դուրս չգան, բայց երիտասարդները էլի շարունակում էին դուրս գալ, երիտասարդները, մարդիկ, որ պիտի գնան աշխատանքի եւ այլն։
Երիտասարդները շատ հաճախ ասում են, մենք ջահել ենք հիվանդանանք էլ օրգանիզմներս առողջա կդիմադրենք, բայց իրանք գնում վարակում են ուրիշներին, ու այդ սպաճկան շարունակվում էր, շարունակվում է մինչև օրս։ Իսկ մեծերը այդքան իմունիտետ չունեն, այդքան առողջություն չունեն, որ դիմադրեն։ Չնայած այստեղ ասում են, որ փոքր տարիքովներ էլ կան ապարատների միացրած, նույնիսկ 19 տարեկան տղա կա ապարատի միացրած։ Այնպես որ նայած ինչ օրգան, չգիտեն, այնպիսի օրգանիզմ կա, որ չի դիմադրում։ Դրա համար այստեղ անընդհատ հորդորում են տնից դուրս չգալ, ձեռքերը անընդհատ լվանալ, նայեք իմ ձեռքերը արդեն ինչ օրի են հասել, կրեմն էլ չի օգնում, որովհետև որ դու կպնում ես ինչ-որ մակերեսի, որի վրա վիրուս կա, այդ հետո ձեռքիցդ իհարկե չի անցնում մարմնիդ մեջ, բայց դու կարող ես տանել բերանդքիդ կամ աչքդ ու այդտեղից ներթափանցի մարմնի մեջ։ Հիմա հավանական է, որ հիվանդ մարդկանց թիվը շատ ավելի մեծ է, որովհետև մի ժամանակ տամպն էին, այդ տեստ անում էին նաև են մարդկանց, ովքեր շփում են ունեցել հիվանդի հետ, այսինքն տան անդամներին, հիմա իրանց չեն անում, անում են միայն տեստ են մարդկանց, ովքեր սիմպտոմներ ունեն։ Ինչ հարցեր եք տալիս, ասում էի ուտելու բան ունեք։ Հա, հիմա մենք այստեղ փակված ենք տանը, արդեն մի ամիս է փակված ենք տանը, մի ամիսը համարյա դպրոց չկա, սկզբում փակեցին դպրոցները, հետո թատրոնները, բոլոր զվարճանքի վայրերը, բայց թվերը շատանում էին, մարդիկ դուրս էին գալիս տնից, հետո փակեցին ֆուտբոլը, որ իտալացիների համար շատ ցավալի է, այսինքն ֆուտբոլը գնում էր, բայց դիտորդ չկար, թվերը շատացան, փակեցին բարերը, ռեստորանները ժամը 6-ից հետո, դա էլ չօգնեց։ Հիմա հուսանք վաղվանից փակում են ամեն ինչ, բացի սննդի խանութներից, պոչտայից, բանկից և թերթի կրպակներից և տեղատներից, և ասում են դրա արդյունքը կերևա 15 օր հետո, որ մարդիկ դուրս չեն գալիս տնից, հույս ունեմ, որ 15 օր հետո թվերը կսկսեն նվազել։ Հա, սննդի համար, սնունդ կա խանութներում, ամեն ինչ ունենք, չնայած ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի բան փոխում են, ինչ-որ մի բան փակում են, մարդիկ հարձակվում են խանութների վրա ու դատարկում են, բայց պետական մարմինները ասեցին, որ սննդի խնդիր չկա ու չի էլ լինի, ապահոված ենք, զուգարանի թղթի կռվել չենք անում, որոշ երկրների նման միակ բանը, որ պակասում է մեզ մոտ մասկաներն են շատ շուտվանից, արդեն երբ որ Չինաստանում էր դեպքեր, այստեղ արդեն մասկաներ չկար, ձեռքի ախտահանող հեղուկները չկան սպիրտային և ձեռնոցներ չկան, մնացած ամեն ինչ կա։ Միակ պրոբլեմը, որ երբ որ գնում ենք խանութ առևտուրանելու, պիտի դրսում հերթ կանգնենք ու մի մետր հեռավորությամբ ամեն հաճախորդ ու առանձին-առանձին մտնում առևտուրանը դուրս է գալիս, այդ հասկանում եք շատ երկար է տևում, միակ պրոբլեմը դա է։ Շատ ցավով իմացա, որ Հայաստանում արդեն 3 դեպք կա, հուսամ, որ կարողանան կանգնացնեն, ու հուսամ, որ մի քանի ամիս հետո այս վիդեոն նայեմ ու ծիծաղամ, ուզում եմ ձեզ ասեմ, ուշադիր լինեք Հայաստանում, եթե հնարավոր է իրարից հեռու մնացեք, իրար մի համբուրեք, ձեռքերը լվացեք,
մենք Հայաստանից դրսում գտնվողներս ունենք բարեկամներ, ծնողներ, բոլորս էլ շատ անհանգիստ ենք։ Հիմա շատերը կոմենտներ կգրեն, որ պանիկա եմ տարածում, կամ ինչ-որ հումորային բաներ կգրեմ, բայց եթե ինչ-որ մեկին թեկուս հասնի այս մեսիջը, որ մի քիչ զգուշ լինեք, շատ ուրախ կլինեմ, հուսանք ամեն ինչ լավ կլինի, ու միամիսից կգնանք բոլորս ծով։ Պակա, լավ մնացեք։